Հարգելի հայնակիցներ, կառավարության այս նախաձեռնությունը Սևանից լրացուցիչ ճերահ բացողելու վերաբերյալ փորձ արվում ներկայացնել հրատապ միջոցառումների ներքո, բայց դա այդպես չէ առնվազն օրենքի մակարդակի առումով, օրենքի թույլատրելիության առումով։ Ես արդեն նշեցի, որ մինչև 2019 թվականի կարգավորումներով հնարավորություն կա բացական նույնիսկ հաշվեկշռի դեպքում որոշակի դեպքերում իրականացնել լրացուցիչ ջրակ քաղաքական մեծամասնության ծեր իսկ իշխանության կողմից 2019 թվականին կատարված փոփոխություն, որի վերաբերյալ հպարտորեն հայտարարություններ էի կանոն եւ ասում եի որ այսուհետ ծևանալը ջրի բաց թողումը բացառվում է եթե բալանսը բացասական է. Հիմա դուք իսկ ինքներդ խախտելով Ձեր իսկ կողմից ընդունված կանոնը, վերելեք էստեղ եւ հայտարարում եք այլ բան։ Երկրորդը, ես արդեն նշեցի, օրենքով համանված կարգով կառավարության որոշ맘բ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում կամ դրա իմաստում սակավաջերություն կամ երաշտ հայտարարելու դեպքում կարող է ներկայացվել նախագիծ, բայց ամբողջ հարցը նաե որ 2019 թվականի Այդ փոփոխությունները ներել են նաև ջրային օրեսգրքում փոփոխցան, որով սակավաճրություն եւ կամ երաշտ հայտարարելու կանոններ են սահմանվել։ Այդ կանոններին համապատասխան օտերուտաբանական վերլուծության արդյունքում սակավաճրության կամ երաշտի վերաբերյալ հիդրոօտերուտաբանական գործունեության բնակավարի լիազորված մարմնի ներկայացած պաշտոնական տեղեկատվության հիման վրա կառավարությունը հայտարարում է հայտարարում է սակավաճրություն եւ երաշտ Եվ նախատեսում է ջրային ռեսուրսների հետ կապված գործողությունների համանապակում, ցակավ ջրության կամ երաշտի հայտարարված տարածքներում ջրային ռեսուրսների օգտագործման չափավորում, համանապակում եւ այլ բաներ։ Այս նախաձեռնությունը հիմնավորման մեջն է։ Ոչինչ չի խոսում Հայաստանի Հանրապետությունում երաշտ կամ ցակավ ջրություն հայտարարելու մասին։ Հավատացեք, դա ճապազանց կարևոր է, ավարտում եմ խոսքս։ Եվ երբ որ պարոն Տերտորյանը հղում կարող է տալ 2014 թվականին հայտարարված մասնակի երիտասարդացման եւ ցակավաջրությանը, դա គիրառելի չես դեպքում, որովհետեւ ինչպես նշեցի, 2020 թվականի օրենսդրական փոփոխությունը նոր պահանջներ է առաջադրում։ Այնպես որ այս նախագիծը ուղղակի չի կարող քվիարկության ու իշխանության